Բարգավաճ Հայաստան կուսակցությունն այսօր բողոքի ակցիա էր իրականացնում Հայաստանի Հանրապետության Կենտրոնական ընտրական հանձնաժողովի շենքի դիմաց։ Նրանք մինչև ակցիան կոչ էին անում բոլոր մտահոգ քաղաքացիներին, ԲՀԿ-ի համակիրներին հավաքվել ԿՀՀ-ի մոտ իրենց բողոքի ձայնը բարձրացնելու, սակայն ինչպես տեսնում ենք, այս կոչին արձագանքեցին մոտ 100 քաղաքացիներ։ Սիրելի հայրենակիցներ, մեր հայրենակցի վրդովմունքը, ցասումը լրիվ հասկանում ենք, լրիվ ճիշտ բնորոշումներ տալի, որ այո, իշխանությունները լեգիտիմության հետ կապված շատ լուրջ խնդիրներ ունեն, երկու գործով ձերբակալեցին Մայր Հայաստանի առաջնորդ Անդրանիկ Թևանյանին, այսօր էլ խուզարկել են Մայր Հայաստանի ներկայացուցիչ, Բարգավաճ Հայաստան կուսակցության համամասնական ցուցակ։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։